Մարզի ղեկավարի առաջին կանգառը Վանաձորի մանկատուններ, այստեղ Արթուր Նալբանդյանին մանկատանսաները դիմավորեցին երկու պարով, փոքրիկները մարզպետին ներկայացան ինչպես երաշտական համարներով, այնպես էլ իրենց ձեռքի աշխատանքներով։ Նալբանդյանի շնորհավորական խոսքում նշեց, որ հատկապես երեխաների պաշտպանության օրը մանկատուն այցելել արդեն բարի ավանդույթ է դարձել և որ ուրախալի է ամեն անգամ տեսնել, որ երեխաների այս տունը ժամանակի ընթացքում դառնում է ավելի հարմարավետ։ Մարզպետարանն էլ հնարավորության սահմաններում կանգնած է մանկատան կողքին և իրենն է համարում երեխաների խնդիրները։ Մաղթում եմ խաղաղություն, որ իրանք միշտ երջանիկ լինեն իրանց կյանքի մեջ։ Ուզում եմ, որ աշխարհի բոլոր փոքրիկները երջանիկ լինեն։ Մարզի ղեկավարին սպասում էին նաև Վանաձորի թիվ 15 նախադպրոցական ուսումնական հաստատության փոքրիկները, վերջիններս նախ մանկապարտեզի բակում, ապա իրենց հարազատ դահլիճում երգեցին ու պարեցին, արժանանալով հյուրերի ջերմ ծափահարություններին ու ժպիտներին։ Մարզի ղեկավարի շնորհավորանքը թեև մանկապարտեզի երեխաների համար այսօր առաջինը չէր, բայց ինչպես Նալբանդյանը նշեց, նույնքան ջերմ էր ուլդի բարեմաղթանքներով, որքան ծնողներին է։ Լուսանկար թիվ 15 մանկապարտեզում և հրաժեշտ երեխաներից շատերին արդեն դպրոցում հանդիպելու ակնկալիքով։ Նալբանդյանը այցելեց նաև Վանաձորի Սայաթ Նովայի անվան զբոսայգի, որտեղ հավաքվել էին հայկական Կարիտասի փոքրիկ իշխան կենտրոնի սաները, հենց նրանք էլ զբոսայգում ապահովում էին տոնական մթնոլորտը, ցուցահանդեսներ և համերգային ծրագիր, արդյունքում շատ փոքրիկներ, շատ ժպիտներ ու առատ բարեմաղթանքներ, այստեղ ևս տոնը ստացված էր, հենց այստեղ Լոռու մարզպետը խոստովանեց, որ հունիսի 1-ը իր ամենասիրելի տոներից մեկն է։ Բոլոր երեխաներին մաղթում եմ, որ ուրախ և երջանիկ լինեն, որ լավ եղնեն, դպրոց գնան, լավ սովորեն։ Ուզում եմ, որ բոլոր փոքրիկները լսեն իրեն ծնողները։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։